Merhabalar bize sergili gördüğünüz gelenler bırakın bize destekleyin hamar. Nah, antradart katarın merhaba çarakayın iravicay kim ban torusan menk. Nah ortora şad met tiven kunetsel nor depkeri. Xantrem nerka atsrek. Շնորհակալություն պարոն վարչապետ, այո, ռեկորդային վատ իմաստով թիվ ենք ունեցել 134 նոր դեպք եւ այսպիսով ընդհանուր դեպքերի թիվը ստացվում է 2066, բուժվածների թիվը հավելյալ 29 բուժված քաղաքացիենք ունեցել 929 եւ այս պահին փաստացի բժշկական հսկողության տակ գտնվող անձանց քանակը 1103 է։ Եվ նաև ունեցել ենք դժբախտաբար երկու մահվան դեպք, այսինքն ընդհանուր մահերի թիվը կորոնավիրուսային հիվանդությունից ստացվում է 32, արհեստական շնչառության սարքերի վրա այս պահին ունենք ընդամենը 6 քաղաքացի, ծայրահեղ ծանր վիճակում 17, ծանր վիճակում 59, և իրադարձությունների զարգացման սցենարի դեպքում մենք հավանաբար շուտով կանցնենք ասիմպտոմ դեպքերին, ասիմպտոմ քաղաքացիներին կամ շատ թեթև քաղաքացիներին արդեն չհոսպիտալացնելու ռազմավարությանը։ Իհարկե մեր մոտեցումը այնպիսին է, որ այդ օրը, երբ որ մենք այդ որոշումը կայացնենք, փորձելու ենք առավելագույնս ձգել, որովհետև դա նաև բերելու է ապագայում հետագա տարածման։ Ենթադրում եմ, որ 5-6 օր դեռ կկարողանանք այս տեմպով ձգել, չնայած այս 134 քաղաքացիների մեջ եղել են իրար հետ շատ փող կապակցված անձինք, այսինքն մենք չենք կարող վստահաբար ասել, օրինակ, որ այսօր էլ այդքան քաղաքացի կլինի, հնարավոր ավելի քիչ լինի։ Այդ փող կապակցվածության հանգամանքն է շատ մտահոգեցնում, նաև մի առումով, որ մի դեպք ունենք, որը փաստացի, որից մենք փաստացի միշտ փորձել ենք խուսափել, դա ուղարկավորության արարողության ժամանակ վարակված անձի մասնակցությունն ա եղել եւ այլ անձինք են վարակվել, դրա համար նորից պետքա կոչանենք նման արարողություններին փոքրաթիվ անձանցով մասնակցել եւ չհամարել, որ վտանգը ամբողջությամբ անցել է։